Ուզում եմ կարդալ Սոփոնիա Մարգարյան 3-րդ գլուխ 11 խոսքը. Այն օրը պիտի չամչնաս քու բոլոր գործերդ, որոնց մոտ ինձի դեմ հանցան կրիս, քանզի այն ատեն քու պարտությունով զվարճացողները քու մեջ հետ պիտի վերցնեմ, ու մեմն ալ իմ սուրբ լեռանս վրա գոռոզություն պիտի չնես, Եվ քո մեջդ խոնար ու արծաթ ժողովուրդ մնացող դիտողեմ, ու Տիրոջ ժամանը պիտի հուսան։ Օրդնյալ լինի Տիրոջ անունը սիրելի եղբայրներ քուրեր, այստեղ մենք կարդում ենք, որ Աստված Սոփոնիա Մարգարեի միջոցով ասում է, որ այն օրը պիտի չամչնաս քո բոլոր գործերդ, որոնց մոտ ինձի դեմ հանցան կրիր։ Իսրայել ժողովուրդը շատ մեծ հանցանքներ էր կատարել Աստծո առջև։ Թողել էր կենդանի աստծուն կրապաշտության հետևից էր գնացել։ Անգամ կանայք իրանց երեխաներին սովի ժամանակ պատնարվել էի, որ մի օր մեկի երեխանուտը, մյուս օրը մյուսի երեխանուտը։ Ահա շատ մեծ մեղքեր էին գործել Աստծո առաջ, և Աստված ստիպած եղել այդ ժողովրդին ցրել տարբեր ազգերի մեջ։ Այսինքն այնպիսի մեծ գործեր էին գործել, որ Իսրայել ժողովուրդ անգամ ամաչում էր։ Հիմա հետաքրքիրը այստեղ ասում է, այն օրը պիտի չամաչես, այն օրը պիտի չամչնաս քո բոլոր գործերդ, որոնց մոտ ինձի դեմ հանցան կրիր։ Այդ ինչ օր է, որ Իսրայել ժողովուրդը պիտի չամաչի, այդ որ օրն է, որ Իսրայել ժողովուրդը պիտի չամաչի այն բոլոր գործերի համար, որ արել էր Աստծո առջև։ Ինչ օր է դա։ Սիրելի եղբայրներ քուրեր, այո, մենք տեսնում ենք, որ իսկապես Իսրայել ժողովուրդը շատ մեծ հանցանքներ էր արել Աստծո առաջ, բայց գալու է մի օր, որ Իսրայել ժողովուրդը պիտի այդ բոլոր մեղքերի համար, որ արել էր, պիտի չամաչի, պիտի այդ ժամանակ Աստված թողնի նրանց մեջ խոնար և աղքատ մի ժողովուրդ մնացոտ դիտողի, և Տիրոջ անվանը պիտի հուսան այսպիսի ժողովուրդը։ Դա էլ ինչ օրա, էլ որ օրնա։ Դա այն օրնա, որ Քրիստոսը պիտի բացվի Իսրայել ժողովրդի։ Դա այն օրնա, որ խաշյալ Քրիստոսը պետք է բացվի Իսրայել ժողովրդի։ Եվ դրա համար մենք կարդում ենք Զաքարիա Մարգարյան 12-րդ գլխի մեջ 12-ից մինչև 13-ի մեկը հետևյալ խոսքերը, 12-րդ գլուխ 10-ից, և Դավիթի տան վրա և Երուսաղեմի բնակիչների վրա շնորհքի և աղոթքի հոգի պիտի թափեն, և անոնք ինձի իրենց խոցածին պիտի նայեն, ու անոր վրա մեկ հատից զվարակի ողբալու պես պիտի ողբան, պանոց վրա Անդրանիկ զավակի վրա ցավելու պես պիտի ցավին։ Այն օրը Երուսաղեմ մեզ ող պիտի լա, Մակեդոնի դաշտի մեջ Ագադոն նորին ողբի պես, ու երկիրը պիտի ողբա, ամեն մեկ ազգատոմ առանցին, Դավիթի տան ազգատոմ առանցին, ու անոնց կիներ առանցին, Նաթանի տան ազգատոմ առանցին, ու անոնց կիներ առանցին, Ղևիի տան ազգատոմ առանցին, Իմանոր կիներ առանցին, ամեն ազգատոմ առանցին, անոնց կիներ առանցին, բոլոր մնացած ազգատոմ ամենը մեկ առանցին ու անոնց կիներ առանցին։ Ինչպես տեսնում ենք, այդ օրը Իսրայել ժողովրդի համար մեծ ողբ բարենում, մեծ արտասուք է դախում, բայց ինչի համար, այդ ողբը լինում, նրա համար, որ բացվել է Դավիթի տան աղբյուրը, Դավիթի տան վրա թափել է շնորհքի և աղոթքի հոգին, և նրանք իրենց խոցածին պիտի նայեն, նրանք պիտի տեսնեն Քրիստոսին, որին խոցել են, որին մեխել են, որի ձեռքերն ու ոտքերը նխել են, խաչապատի վրա գամել են, այդ օրը պիտի տեսնեն և պիտի ամաչեն, և պիտի լացեն իրանց արածների համար։ Օրդնյալ Տիրոջ անունը սիրելի եղբայրներ քուրեր, այո, Դավիթի տանը պիտի բացվի շնորհքի հոգին, և դրա համար նույն Զաքարիա Մարգարյան մեջ կարդում են 4-րդ գլուխ 7-8 համարներում կարդում ենք, դունով մեծ լեր, ով ես զրաբաբելի արջեր, դաշ պիտի լաս, ու գլուխը քարի ինչ պիտի հանե, ու գլուխի քարը ինչը պիտի հանե,
Tu piti aga ken shnor shnor kanor. Piti aga ken shnor shnor kanor. Astune Zorobabeli zerkeri himnetsin, Ivanor zerkeri piti takaren sanika. Yerpane kuret, Solomoni tatsari shinarutyan zamanak, Solomone mes takavor er. David te shat mets harastutyun er kutakel, yev David te navatsel er bolor hetanos tashkhare. Yev Davidin Solomone petke karutsel tatsare. Բայց այստեղ երբ որ տաճարը քանդվել է Զորաբաբելի Հոսեդեկյան Հեսուի եւ Զաղաթելյան Զորաբաբելի ժամանակ, երբ որ նրանք նոր էին վերադարձել գերությունից, Իսրայել ժողովուրդը չուներ ծորություն, Իսրայել ժողովուրդը չուներ այդպիսի մեծ բանակ, Իսրայել ժողովուրդը չուներ այն կուտակած շինանյութը, որ պետք է կառուցեր տաճարը, դրա համար Տերը խոսում է Զաքարիայի Մարկարեի միջոցով եւ ասում է. Զորությունով չէ, եւ ուժով չէ, հավայն հոգով է սկսել Տերը, թեպետ դու հիմա ոչինչ չունես, թեպետ դու նոր ես վերադարձել Երուսաղեմից, բայց զորությունով չի, ուժով չի, հավայն հոգով է սա, ասում է Տերը, մի վախեցեք Զորաբաբել, որովհետեւ շնորհ շնորհ պիտի խոսեմ, դարձյալ ասում է, դնով ես մեզ լեր, այդ ինչ դերում ասում է խոսքը, այդ լերները դրանք այն արկետներն էին, այն հետանոստերն էին եւ այն արկետներն էին, որ Զորաբաբելի առաջկային տաճարի շինարության ժամանակ, ով ես դու մեզ լեր, Զորաբաբելի առաջին դաս պիտի լաս եւ գլխիդ քարը պիտի հանե ու պիտի աղակեր շնոր, շնոր, շնոր. Այսինքն այդ տաճարի շինարությունը կատարում է ոչ թե Իսրայելի ուժի, ոչ թե Դավիթ թագավորի զորավոր այդ ուժի ժամանակ, այլ կատարում է միայն այնպիսի ժամանակ, որ Իսրայելի ուժ չուներ, բսկտված էր, տարբեր ազգերի կողմից այդ ժողովուրդը ցրված էր, իսկ հիմա կատարում է նորից երկրորդ անգամ շինարությունում Սարդեն շնորհքի պատճառով, Աստծո ողորմության պատճառով, եւ դահակեն շնորհ, շնորհ, շնորհ. Օրդնալին ինտերոջ ժամանակներս Աստված, մենք կարծում ենք այստեղ շարունակության մեջ, Սոփոնիայի մարգարության մեջ կարծում ենք, որ Տերը ոչնչացնում է, Տերը ոչնչացնում է այդ բոլոր պարտերին, եւ մի խոնար ազգ ստեղծում, մի խոնար ժողովուրդ ստեղծում, եւ ասում է, այն օրը ծծաուսյոնի աղջի 14 համարի բարձրացան աղաթեր Իսրայել, բոլորը ստում ուրախ եւ զվարթ եղիչ, Տերը քո դատաստաները դվեցուց, քո ճշտամիտ բրդեց, Իսրայելի թագավորը Տերը քո մեջը դե, մենա չարի պիտի տեսնես, այն օրը Երուսաղեմի պիտի սվի, մի վախենար, ու Սիոն ձերքերը չթուլանան, ու Սիոնի պիտի ասպի ձերքերը չթուլանան, քո Տեր Աստվածը քո մեջը զորավոր է, անիկա քեզ պիտի փրկե, անիկա քեզ ժամար ուրախության պիտի զվարճանա, ու Սիրո քեզ ու սիրովը քեզ ինտողություն պիտի տա, օրդնյալին ի տիրոջ անունը երբաներ քուրեր, այո, այդ ինչ օրավոր Իսրայել ժողովուրդ ուրախանում է, դա այն օրն է, երբ որ Իսրայել ժողովրդին բացվում է այդ աղբյուրը, դասում է եւ Քրիստոսն է բացվում, եւ ամեն մի մեկը առանցին, ամեն մի ազգատով առանցին, եւ ամեն մի մարդ առանցին լացում է, ողբում է, որ Քրիստոսին խաչել է. Եվ մենք տեսնում ենք սիրելես այդ օրը բազմամի նոր բան, նրանք իրենց մեղքերը տեսնում են ջնջված, երբ որ Քրիստոսի շնորհքը բազմում է, տեսնում է, որ իրանք բոլոր մեղքերը Քրիստոսի խաչով արդեն ջնջված է, ներված է, երբ դե Միքայի մարգարեության մեջ կարդում են, որ իմ բոլոր մեղքերը ծովի հատակը նետես, նրանք տեսնում են իրանց մեղքերը Քրիստոսի խաչի վրա կանված, այլևս չեն ամացում, որ այդքան Աստու արչեր, Աստու արչեր, իրանք ասեն բանը նայել, իրանք Աստու արչեր այդքան հպարտացել են, Աստու արչեր այդքան մեծ մեղքեր են գործել, երբ որ շնորհքը բացվում է, շնորհքը ավելի մեծ է, քան թե աշխարհի բոլոր մեղքերը միասին մեծրած, խաչապատի վրա, երբ որ բացվում է մեր Տեր Իսուս Քրիստոսը, նույն բանը լինում է մի անհատ մարդու մեջ, սիրելի երբաներ, անհատ մարդու մեջ, մենք շարունակ տխրության, տխրության, մենք ամացում ենք մեր առաստերի համար, բայց երբ որ բացվում է Քրիստոսի շնորհքը, մահատ մարդուն երբ որ բացվում ենք, տեսնում ենք, որ մեր բոլոր մեղքերը Քրիստոսի խաչապատի վրա կանված արդեն, այլևս մենք տեսնում ենք այդ բանը, որ Քրիստոսն է դատապարտել, Քրիստոսն է խաչվել իմ և քո համար,
Երբ Պիլատոսը ներկայացրեց Հիսուսին որպես ասեց ուզում եք դեր թագավորին, թագավորին խաչը հանեմ, այս այդտեղ ուզում եմ կարդալ Հովանու ավետարանի 19-րդ գլխի մեջ, մենք կարդում ենք 19-րդ գլխի 15 համարում, կարդում ենք հետևյալ խոսքերը, 19-րդ գլուխ 15 համար. Nu ta se pusis cartam. Alaske este Pilatos că pentru te ispe să nică arțache. A zis Pilatos se tra la pare pentru te ispe să arțache Hisusi. El a zis ca reală de ta la chenu xen. Este atica arțache ca srim, pare cam ces. Amenor ispi xin că ta ca urcamale anica ca srim hadaratosi. Ispiratos, e mai scos că lăsesc. Դուրս անեց Հիսուսը ու նստավ բեմի վրա, եւ այնտեղ որ կարահատա կսվեր, եւ հրայցրեն կապատա, զատկին ու պատորներ, ու ժամը վեցին ատերներ, եւ հրեաներուն ուսավ, ահա ձեր թագավորը, ահա ձեր թագավորը, իսկ հրեաները ինչ պատասխանեցին, բատանոն կավակեցին, վերջուր, վերջուր, խաչ անե ատիկա, Պիլատոս ասարոր, ձեր թագավորը խաչ անեմ, քան ապետները պատասխան տվին, մենք տասրին զատ թագավոր չունենք, այն ապեն անոն ձերքը տվավ զանիկա որպեսի խաչմի։ Եվ պանեք ուրեր, այն ժամանակ որ ասում էին, մենք կասրից բացի ուրիշ թագավոր չունենք, իսկ հիմա Իսրայել ժողովրդին բացվել է Քրիստոսը, բացվել է շնորհքի հոգին, եւ Դավիթի տան վրա թափել է Աստծո զորության եւ շնորհքի հոգին, եւ նրանք հիմա Քրիստոսին որպես թագավոր են ընդունում։ Նրանք որոնք ասում էին, մենք ուրիշ թագավոր չունենք կեսարից բացի, հիմա Քրիստոսին ընդունում են որպես թագավոր, եւ մտնում են հանգստի մեջ, փառք Տիրոջը դրա համար, շնորհքը բացում Այսրայել ժողովրդին, այն օրը, դա այն օրն է, երբ որ Աստծո շնորհքը քեզ է բացում, երբ որ տեսնում ես, որ քո բոլոր մեղքերը Քրիստոսի արունով ճնշված է, այդ օրը դա այդ օրն է, երբ որ դու այլևս չես ավաճում քո արածների համար, որտեղ տեսնում ես, որ Հիսուսը ծածկել է քո բոլոր մեղքերը, թող Աստված օգնի, սիրելի եղբայրներ ու քույրեր, եկեք սրտած ասենք փառք ես տեր, որ մենք մեռած էինք, բայց դու մեզ կենդանացրեցիր, Աստծոս շնորհքը ու որ չի բացվել, այսօր թող բացվի իրան, թող ինքը հավատա, իմանա, որ Քրիստոսը մեզանից ոչինչ չի ուզում, որպեսզի ների մեզ, ընդամենը նա ուզում է, որ մենք դիմենք իրան, դիմենք իրան, որովհետև եղբայրներ ու քույրեր, ինչ կարող է մարդ Աստծուն տալ, ոչինչ չէ, որ ամեն բան Աստված ստեղծել, մենք սիրելի եղբայրներ եկեք Աստծո առջև կանգնենք աղոթքի, և ասենք, Տեր Իսուս, դու այսօր